Pela ca nasa var gonde. Ora 8-rd level-in isam gtsir. Darksak apere. Forsayon. Chivo bratan. Vegaluma Bugatti. Zero. Dorts spriu etskiz. Et Darksak apere no jogovorts es menk esor. Khavumenk Forza Horizon 4, ayo. Nakhort video ts dur besan peka vor jogovorts es ents es gazan afterna i jogovorts es yes arrel nakhort video-in vor ts asmei, vor prosto gazan ayn vor chginem moshni after e jogovorts es. Inch asam like-ire dnum ek, bajan ortagrvum ek alikin jogovorts es esor neranis dazhe gazan video-a ts es spasvum. Inch asam jogovorts es, yo, de gazan ts es jogovorts es u mtnumenk for, ban, no, tipa, vshibala, esor kportsenk automat of jogovorts. Vobshche, major seriom grek inch avtov enk motenum, like-er drek bajan ortagrvek, khagas ksi, gidek arten, kshornakink. Bajan, ti baleto kak? Ну как нам не хватало? Бажер! Крокодил Тигена. Наркоман. Mini Cooper-ը վերցրեցինք, всё, эса жоурцы սկսումա սաղին անվիրենք, նախորդ խաղում մենք առաջի տեղ բռնեցինք. Վերջից այսօր ժողովուրդս կաշխատենք առաջից կոնկրետնի, դա։ Վերևը ժողովուրդս վերևն ենք հեսա իշնում, տեսնենք ինչ կստացվի, ու այո, ձեի հայացքով, ոբշմ գազանություն ժողովուրդս իշեցնեմ, որ Forza-ն ելնում է ամեն շաբաթ կիրակի օրը, Forza 5-ը հենց որ ելնի, իսկ ինքը բեսեմ շուտով է ելնելու, այո, Forza-ի վիդեոն էլ շուտ է ելնելու, դա կայֆոտ է։ Օքեյ, վсё։ Всё, ախպես, ասա, давай, ասա որ կողս մյատ գոնե ավտոկա են էլ իմ բախտը ջոնիը։ Ես աշին ավտանչկա, շիմպանզե են սրանք։ Օքեյ, բրատանչկի, դե վսյո, կշում ենք ժողովուրդս, այո, կայֆեն բան ավտոմատի, որ մի ձերը լրվ ազատ է ժողովուրդս, նուք փորձենք, խացյա մի ձերը ազատ է, բայց դե կարես սրանք նայես, նու ձիպ կողքերը ավտոկա, ավտո չկա, խպիր ջան, դիանք սի, և մեզ պետք է ժողովուրդս իմա գտնել ավտո, արա 8-րդ լևելի ավտո են գտնում, ախպերիս գես, իսկ ես Mini Cooper-ով, նախորդ վիդեոյում ժողովուրդս Mini Cooper-ին Mini-Van անվանեցի, ձեր դուր շատ էր եկել, այո, տաքս, օքեյ, մենք հիմա վերև ենք, ժողովուրդս Poison-ը իջնում ենք ներքև, դա, ու ավտո ենք մանգալի, բայց ոչ մի ավտո, օ, ծուխ եմ տեսնում, դա էդի գազանություն, տաքս, այո, սա իջնում ենք ժողովուրդս, ու ախպերական ասա, որ գոնե, օրա, 8-րդ լևելի Nissan գցիր, չիվո, բրատան, չիվո, չիվո, Gazanetsen jurtsis. Eti kayfota. Eti kayfota jurtsis Nissan GTR. Inchkane vor yes etkan el nes chi zgjvumem, bas de vantsor Forza-em gazanenk menk. Okey. Ժողովուրդս, բան անենք, հեսա հետ մենք են Rosewind սիգնալ տանք, արա ենի աղջը ջոգել է, արա, ուզում ես դու ես, օ, Supra-ը, բայց ունեն շի վատա, հա, բայ բեյբի, Krokodil Tigena. Krokodil Tigena. Nein, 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 nein. Nein, toga, toga. Neste, neste, neste. Hop! Pizza! Всё. Zes, du ste pati signal da, i du el signal ant hunei. Ara miro pe signal es ser. Ne, tex, okay, mi ki chapushutyun jogurts es aresin konkretni. Bats es es Supra enk brneng. Hoppa. Supra, Supra-ya im ich karavora, karavora vor men gazan avtoyov enk u verch, aghperakan. Bratan, bratan. O, no, jogurts es depi mi Արա ջոգում եք եսի 8-րդ լևելը, եթե կրեմ 9-րդ լևելի ավտոյով բացվելու, ինձ թվում է թե մենք 9-րդ լևելի ավտոյով դաժե կյանքում չենք է կշե, նու իհարկե իմ տեղը լուբոյ ելներ ճամփով կկշե ժողովուրդս գոնես ուղղ ճամփեմ, բայց դե մենք դարձակապերն ենք, այո, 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 ուսանք մի հատ 4-րդ լևելը չի կրեմ էր 8-ին, Օքեյ, ժողովուրդ, լայքեր անպայման դրեք, չմոռանաք, բաժանորդագրեք, կոմենտներ գազան գրեք, ու ճամփով հետաքրքիր չի ջոգում է, սենց հետաքրքիր, ասենք խոտերի մեջ, ծառ հավքելով, բա ինչ, գյուղատնտեսական վիճակ, դզած, բան կյանքում չի լսել, Օքեյ, ժողովուրդ, մի հատ բան ասեմ, չգիտեմ դուք ո Չեվո, ես ի՞նչ եմ անում, ժողովուրդ, ես ավտոմատիկ այֆեժն եմ, այո, ավտոմատ ես մտածում էի վատ պտի լինի, նրանք երկուս մի ժամ չի փոխում, բայց հետո քիր է ժողովուրդս, ավտոմատով էլ հեշտ է, գազանություն, սյո 800 մետր ժողովուրդս, 9-րդ լևելի, գալիսա, ես չեմ ուզում պրոստը կրվեմ, որտև ես պատկերստում եմ կոմենտներում ինչ հրաշկ բաներ են ինձ պասվում, կրակածելիս բրնացրած, դրա համար ժողովուրդս մենք գազենք տալիս ու անցնում ենք Subaru Toli Supra, ես չասրեցի կարդան, բայց դե կարևոր չի, և 9-րդ լևելի ավտո, մոյ բրատանչիկի, շապ ասմոտիմ, նու ձախինն է միշտ բարձր լևելը ժողովուրդս, և Ferrari GT-Cell, GT-Cell,
Սենց ասեմ, եթե նամայս կնայում եք, եսի մգազան սիրած ավտոնը նամայս կում։ Նո, ենի միքիչ ուրիշա, բայց դե։ Չի պո, բրատան, չի կեց, չի գիտեմ, միարկե երկու քաշողա, թե հետև, նու դեմի թե հետևի քաշողա, թե չո, այսի չորս քաշողա, ժողովցես, դի շատ լավա, նու որովհետև ինչքանը, որ արագա մեկ-մեկ, բայց դե հետևի քաշողա, ոնց որ ծառերի մեջ, այդքան չդզնյակա։ Օքեյ, լավ, հիմա գիտեք ինչ կարամ անեմ, եթե խելացի լինի 21 հոգի մարդկա, նու իհարկե դուք չեք տենում ինքը այստեղը գտնվում, բայց դե, կարամ հիմա եթե ժողովուրդ սանկյուններից մեկը կանգնեմ, սպասեմ Բոյին, բայց դե, քանի որ մենք դարսակապելն ենք, մենք պետք է Ferrari-ով եթանք ու թեկուզ Mini Cooper-ին կրվենք, տենց հետաքրքիր է։ Օքեյ, տակ մենակ նայում ենք ժողովուրդ, եթե վերևում բարձրամ ներքևն է կոնկեն լնելու, Պոիդի, Պրոտանչիկի, կրվով են տղեն, չի եվ ո, կամ է ծուխ է, որ տենց Ferrari-ն կելնի էսի, Ferrari կհելնես թե չէ, Ferrari-ն կասի չէ, ապսոս ժողովուրդս մենք բան տաքս, ապսոս ավտոմատա, թե չէ սկորուստը կիչացնենք մեկ, բայց քան որ ավտոմատը չի ջոգում, որ պտի մեկ իշնի, ինչ ասեմ, գազանություն, օքեյ, ո, մեկը ջիպ վրանգլեր գտավ, ես լիշտո ժողովուրդս դի մոշնի ջիպա, վապշե, ջիպերի ջիպնա, նու, սենց տեղեր էլի, խոտ, մոտ, կարջիկ ժուկություն, օքեյ, տաքս, Խնդրաբա ժողովուրդս, հիմա ես մտածում էի 8-ը խաղն ուժը փոխի, բայց ես 9-րդ լեվելի Ferrari-ով սիգնալ եմ տալիս սպես-սպես եւ ձեզ եմ հավքում։ Հայերելի սոբարո։ Ճունի աշխարհը քեզ նման գնում ենք ժողովուրդս 3 կիլոմետր։ Նույն 3 կիլոմետրում կանեշնի ինչ ասես կարալի, բայց դե բրատանչիկ մենք շում ենք ուղիղ ոչխարից գնում ենք չհավքենք, վсё։ Դակ ծառեր են։ Ferrari, Ferrari-ն արագա։ Ու տեսնենք ոնց կստա 10-րդ լեվելի ավտո, չի ո, կարա մի հատ BMW M4-ը լինի, դի ոչ մոշնի կլինի, նու կարա Bugatti Veyron-ը լինի ժողովուրդս, Lamborghini եսի մի, տաքս, ստե ճամփով քշեմ, չէ, հա, չէ, տաքս, նու իհարկե ժողովուրդս մի քիչ դժվար է ավտոմատով, որ վաբշե չես քշում, բայց դա թեմա չի ախպեր դարքսը կապերի համար, դի պրոբլեմ չի, այ բայց խելացի մի կողը ճամփով քշեի, ճամփով քշեի, չէ, հա, սո գնացինք ժողովուրդ, գնացինք ճանապարհով քշենք, որովհետև Ferrari-ն ճամփայա սիրում, ոչ թե նո տիպը ջոգիկ։ Всё. Ժողովուրդս 1 կիլոմետր 99%-ով ես հաղթացեմ, բայց դու գիտեք ինձի։ Կողը հիմա քաշեմ միտե կայնեմ ու ասենք չգիտեմ, կրակածին վիճակ։ Եվ դարձակ ապերը։ Ֆորսայուն։ Չի ո բրատան, վեգալումա 10-րդ լեվելի ավտո։ Շոկի մեջ ենք։ Ախ, մեր օջոգ մեզ միամից սուպրայի վրա սխմեմ, նո էտի գժանոս կնի կանքրետնի և բուգածի վերոն։ Ուա, ես մեմ մեր վերջին գոնկեն էր, նու ես խաղում, գրակադիլ երա, օքեյ, ես ավտոյի միատ վատը գտիք, որնը, ինկը գազատալու ինք չի պատկյասնում ինչ հան, դուսաս կարաց վրաս, ես ես ավտո ունեցել եմ ու ժողովուրդս, քելեք մի հատ խելացի լինենք, տակ, նայք, ստե քանի որ մեր վերջին գոնկեն էր, նու ոնդեղը խարցեն մի 5 հոգի մարդ մնաց, տակ, ինձ թվում է, պրիտ պալագայի, որ վերև ոտա հելնելու, նու նայք, ես կոմը շատ ածերիս ձեր, ներքև ոտա, այս կոմերը եթում ենք կանգնենք ժողովուրդս, հիմա մենք տոշնեմ, չէ եթում, դա, տոշնի եթում ենք ժողովուրդս, կանեք 16 հոգի մարդ է մնացել, վապշը սուպերսկի, ժողովուրդս, եթե ես հաղթեմ ես գոնկեն, դի կայֆ կլինի, բայց դա մինչև տոպ 3 բռնել է դի բոմբա ու գազանություն այսպես ասաց, սյո, ես այդ մենք ժողովուրդս ես զոնեի մոտ կանգնենք ու սպասենք, դե ուժը 15 հոգի եսա գոնք են սկսում ա, ով պրատանչիկի ուսով եմ դա կսակապերը բուգացի, ով կհաղթի, լայք է դրեք ժողովուրդս բաժանորդը գրվեք ալիքին, որ ես հաղթեմ, սյո ժողովուրդս 1-1 գոնք եմ սկսավ, հիմա մենք մնում ենք այս ռեժիմով, գիծը գծի ու այդ հանք, ես գիծը մի քան վարկյան շուտ է ես լիշտո գծում, ժողովուրդս հուսամ, որ ներքև, ժողովուրդ մենք ստեղ ենք, օրենանելի պուջուրացավ, եկանք ստեղ, ոյ, իսկ մեր առաջի խաղը կլինի, ժողովուրդս էպիչները, որ կկրենք, դեքս, սյո, գոնկը, սյո, դավայ, աղպեական, բրա, դավայ, գնացինք, գնացինք ժողովուրդս, դավայ, արա, ոնց ենք եթում, մորոց է ճամպեն, մյոպ է, սենց, հա, սեն, հենց հիմա ես երրորդ տեղում եմ ժողովուրդս գտնվում, ա, էլ բան չի, չէ, ախպեր, եթե ծառ չհավքեմ, եթե մի բագացիով ծառ չհավքեմ ծառերի մեջ, դժվար է, բայց դուք փորձեմ ժողովուրդս գտնի ենարքաման, բայց տեսեք մի անգամից ոնց է, երրորդ տեղ եմ, որ ստոպ 3 է բռնել, ոբշո տոպ 6, եթե բռնենք բոմբա, ու 6 օքի, կոնկրետն է, դա, բայց դուք հիշենք, որ մենք բուգացիով ենք ու բուգացին ինչ արագ է, ոբշե գժան, 3-4 կիլոմետր ժողովուրդս, ինչ ասես կարա լինի, համ լավ, ամեն ցավոք վատ, միտեք շտով, վսյո, գնացինք, այդ մա ուղիղ ճամփա է, այն դարձակապերը պետք է սաղին,
ավիրի։ Այո, իմ հետև երկու հոգի կա, իմ դեմը ձախկում է երկու հոգի կա, բայց իրենք դեպի ծառը շատ կոմ են գնաց է, դի լավ չի, ու չիստի իրենց համար։ Ուրումսի ճորոգոնգի, ճորոզի ճամանում, ողերի մեջով ուղի կավորի տակով էցմը։ Որ այսը կկանցնենք են կողքիններին ժողովուրդս, նու, ստեղ դիսենց էլի։ Նենտակ, մեկ ու ինը կիլոմետր և բուգացին իմ շնորհիվ բարձրանման տեղաց, ֆու, լավ կացան, որ կոնկրետի ժողովուրդս սեց էպիշտի խաղ չի եղել, դա լայքերը, հենց հիմա լայքերը դրեք, դա վեց է, երրորդ տեղի չանք, դա աղբերը կամ ծարչ հավքեմ, ժողովուրդս սեց որ իմ օրն է, ձեզի բան եմ ասում, լավի մաստով կանյաշնը, տոպ իրեք ժողովուրդ, արը տոպ իրեք, բրատ, չիվո, նայս, պրաստ գազանություն, նույնչ ասեմ ժողովուրդս, վիդյոն բավականին մասշտաբային կայֆը ստացավ, տոպ 1 բռնեցինք, նո տոպ 3-ը եզոտ բովշո բոմբաստիկա, հեսա կֆրա ժողովուրդս ռուլետկա եւ ոբշեմ ժողովուրդս օրոմցունին լեվեր, կարոչի ձեր դա կսակապեր ժողովուրդս, բաժանորդագրվեք ալիքին, լայք դրեք, որ շուշուտ հելնի Forza-ի վիդեոները եւ ինչ շալվար, ձեզ էլ հավես վիդեոսիկներ, եթե բաժանորդագրվեք ալիքին, վсё, դեկանդեպենք շուտով ժողովուրդս հաջորդ սերիաներում. Bacanete.